Շնորհակալություն, հարգելի պատվիրաններ, այժմ երեք փոխանցես կգա Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալ եմ շատ Սյունիքի մարզի հարգելի պատվիրակներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Այսօրվա մեր ճամփորդությունը մեր ձևավորած Հայաստանով էր եւ մեր քաղաքականությունների հանգուցային կետերով ճամփորդություն էր։ Առաջին կետում մենք կանգնեցինք եւ տաղավարում առևտուր անող կինը շնորհակալություն հայտնեց մեզ, հացրի ինչի համար, ասեց միկրոբիզնեսի համակարգը ստեղծելու համար, որովհետեւ իմ հարկային բեռը այնքան է թեթևացել, որ ես իմ ընտանիքի կարիքները, ծանր կարիքները հոգում եմ։ Հաջորդիվ եկանք հասանք Սիսիան պատահական դուռ ծեծեցի, դուռը բացվեց, պարզվեց ապրում է թոշակառու, որի թոշակը բարձանում է, անկանխիկ առևտրով հետվճարը ստանում է եւ առողջության ապահովագրության շահառուն է։ Հաջորդ դուռը թակեցի եւ բացեց երիտասարդ մայրիկ երեխան գրկին։ Պարզվեց, որ երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան նպաստն է ստանում եւ երեխայի մինչեւ 2 տարեկանի խնամքի նպաստն է ստանում, ընդ որում չաշխատող մայրերը նախկինում չի եղել, ոչ 50,000-ի նպաստն է եղել, ոչ էլ մինչեւ 2 տարեկանի խնամքի նպաստն է եղել չաշխատող մայրերի համար։ Հաջորդիվ մյուս դուռը ծեծեցի երիտասարդ ընտանիք էր, երեխայի են սպասում եւ հիպոթեկով էին առել տունը, պարզվեց, որ երեխայի ծնվելուց հետո կառավարությունը հիպոթեկի մարման միանվագ աջակցություն է ցուցաբերելու այդ ընտանիքին։ Համայնքներով ենք անցնում, համայնքները փոխվում են, Սյունիքի համայնքները ներառյալ Մեղրին, Կապանը, Գորիսը, Սիսիանը եւ հիմնականում սուբվենցիոն ծրագրերի շնորհիվ։ Որովհետեւ մենք շատ է խոսվում, որ տարբեր տեղերում ընդդիմադիր են համայնքի ղեկավարները, թե պրոիշխանական ենք, մենք երբեք համայնքի ղեկավարի համար չենք ֆինանսավորում որևէ համայնք։ Մենք համայնքը ֆինանսավորում ենք բնակիչների համար, մեր սիրելի հայրենակիցների համար։ Մինչև հիմա ես ասում էի կամ ընդամենը 2 օր առաջ ես ասում էի, որ մենք պետք է պաշտպանենք մեր ձևավորած Հայաստանը։ Հիմա այս դինամիկան փոխում է իմ կարծիքը։ Ես հիմա կարծում եմ այսօրվա Հայաստանը առաջիկա ընտրություններում պետք է պաշտպանի ինքը իրեն։ Այսօրվա Հայաստանը առաջիկա ընտրություններում պետք է պաշտպանի ինքը իրեն եւ ելի ուզում եմ ասել, նրանք ովքեր պատկերացնում են, թե Հայաստանում լինելու է, ինչպես իրենք ասում են, Գյումրի 2, ես ելի ուզում եմ ասել, ինչա տեղի ունենալու Հայաստանում 2026 թվականի հունիսի 7-ի ընտրությունների արդյունքներում։ Տեղի ունենալու հեղափոխություն 3 եւ Գյումրի 1 եւ ըստ էության վերահաստատվելու է Հայաստանի Հանրապետությունը։ Այն Հայաստանի Հանրապետությունը, որ մերը չէ եւ այլևս մերն է։ Փառք նահատակների եւ կեցե Հայաստանի Հանրապետություն։